Ռուսաստանը կրոկուսում տեղի ունեցած ահաբեկչական հարձակումից, սարսափելի ողբերգությունից հետո ավելի ուժեղացրեց հսկողությունը այդ երկիր ժամանող միգրանտների համար։ Միգրացիոն օրենքի խստացումներն ավելի լայն մասշտաբով սկսեցին կիրառվել այս տարվա սկզբից։ Ռուսաստանի քաղաքացիություն ստանալը, այդ երկրում աշխատելը, ուսում ստանալը ևս խստացվեցին։ Ռուսաստանի միգրացիոն օրենքի փոփոխություններն ու խստացումները չշրջանցեցին նաև ԵԱՏՄ անդամ պետությունների քաղաքացիներին։ Ռուսաստանն իր խիստ օրենքները կիրառում է նաև Հայաստանից Ռուսաստան ժամանողների նկատմամբ։ Պետդումայում քննարկվում է օրինագիծ, որը կարող է սահմանափակել Ռուսաստան քաղաքացիություն չունեցող աշխատանքային միգրանտներին իրենց ընտանիքը երկիր տեղափոխելու իրավունքը։ Հիմա որ փորձում են խստացնել, այստեղ կարող է նաև հակասություն լինել ԵԱՏՄ համաձայնագրի հետ, որ ամեն դեպքում քննարկվում է, որ ցույց տան ընդհանրապես աշխատանքային միգրանտներին տանել ընտանիքի անդամներին։ Դեռ դա չի ընդունվել, բայց այս մասով կարիք կա հստակեցնելու էլի, արդյոք դա վերաբերվելու է ԵԱՏՄ անդամ երկրների քաղաքացիներին, թե ոչ։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ԱՊՀ երկրների առաջին դեպարտամենտի տնօրեն Միքայել Աղասանդյանի գնահատմամբ դա չպետք է տարածվի ԵԱՏՄ երկրների քաղաքացիների վրա, քանի որ կհակասի միության մասին պայմանագրին։ ԵԱՏՄ-ի մասին պայմանագիրը ԵԱՏՄ պետությունների աշխատավոր քաղաքացիների համար հատուկ միգրացիոն ռեժիմ է ապահովում Ռուսաստանում։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը դեմ է արտահայտվել ԵԱՏՄ երկրներից միգրանտների ընտանիքների Ռուսաստանի Դաշնություն մուտքի արգելքին։ Հիմա, երբ պաշտոնական Երևանը հաճախ է խոսում իր տնտեսական ու քաղաքական վեկտորը դեպի Եվրոպա մայրցամաք ուղղելու մասին, հարց է առաջանում. Էլ ինչը հաշվի առնելով պետք է ռուսական իշխանությունները առավելություն տան Ռուսաստանում աշխատանք փնտրող հայ միգրանտների համար։ Նրանք ևս հավասարեցվելու են Ռուսաստանի հետ ոչ մի քաղաքական եւ տնտեսական համակարգում գոյություն չունեցող քաղաքացիների հետ։ Երևանը լավ հասկանում է ԵԱՏՄ-ին մասնակցելու առավելությունները եւ դրանից դուրս գալու բացասական հետևանքները։ Եվրամիությունը չի կարողանա փոխհատուցել Հայաստանի տնտեսության համար անխուսափելի կորուստները։ Օրենքին դեմ արտահայտվողները համարում են, որ Ռուսաստանն իր երկիր ժամանած միգրանտների նկատմամբ անհանդուրժողականություն եւ ազգայնականություն է դրսեւորում։ Ռուսաստանի իշխանությունները, կառավարության ներկայացուցիչները սակայն հակառակն են պնդում, թե իրենց կողմից ոչ մի ազգայնականության դրսեւորում չկա։ Ռուսաստանը բազմազգ երկիր է եւ տեղի իշխանությունները ողջունում են բոլոր նրանց, ովքեր պահպանում են այդ երկրի օրենքներն ու սովորույթները, գիտեն լեզուն եւ մշակույթը, նրանք, ովքեր իրականում նույնիսկ չեն ուզում աշխատել, բայց այստեղ են քարշ տալիս իրենց հարազատներին, ընկերներին եւ ընտանիքներին, մեծացնելով սոցիալական ոլորտի բեռը։ Մեզ պետք է նման միգրացիա, իհարկե ոչ։ Ռուսաստանի ներքին գործերի նախարարության տվյալներով անցած տարի ռուսական անձնագիր է ստացել 209,000 մարդ, ինչը գրեթե 45% պակաս է նախորդ տարվա ցուցանիշից, եւ սա վերջին 5 տարվա ամենացածր ցուցանիշն է։ Ժամանակավոր բնակության թույլտվություն ստացողների թիվը ևս նվազել է, այս դեպքում արդեն 50%։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։